գիտեմ, որ կորոնա ռեպի մեծ սիրահար է Նաման Թուպակի եւ բնականաբար հետո Հայկոյի Մերոնցից։ Անցնենք այսօր միթե դեպքից դեմոնստրատիվ վերսերով, ասենք փոքրի կամերգային ծրագիր, ամեն ինչ դեռ առաջվում է պոետերի տունը շատ անակնկալներ մատուցելու բոլոր ռեպի սիրահարների։ Ինչ կնի առաջվում, ապտեն դուք կայցելելով կտեսնեք։ Իսկ հիմա երկրորդ երգը կատարելու համար կխնդրեմ մյուս հիմնադիրը հրավիրել Բեն Սենոյին։ Դե ինչ երգը կատարենք բոլոր ինստրումենտները։ Thank you.